Խոհանոցյան նախտպավորությունը ինչպիսին էր եւ այն միջոցները, որոնք ազգային անվտանգության ծառայությունը այս ընթացքում հետ է բերել, հնարավոր է դրանք ուղղել, դրանց մի մասը նաեւ այս վերականգնողական կենտրոնին ուղղել։ Ճիշտ ասած, տպավորությունը խոսքեր չեմ գտնում ասելու։ Իհարկե տեղեկացված էինք, որ նման կենտրոն կա, տեղեկացված էինք, որ բուժվում են մեր զինվորները, վիրավորված մեր զինվորականները, բայց տեսնել այս ամենը քո աչքերով և հասկանալ, թե ինչ է իրականում ստեղ արվում, իրոք շատ տպավորիչ էր և ողջունելի, որ Հայաստանի Հանրապետությունում կա նման օրինակ հաստատություն և ամենակարևորը կան այն մարդիկ, այն նվիրյալները, որոնք հաստատում են ստեղ օրը գիշեր և կատարում են այդ աշխատանքը։ Ինչ վերաբերվում է ազգային անվտանգության ծառայության կողմից իրականացված միջոցառումների արդյունքում ետ վերված գումարների, այդ գումարները ամբողջությամբ ուղղվելու են մեր պետական բյուջե և համապատասխան գերատեսչությունները, որոնց հետ ես առաջություն չունեմ, ի պաշտոն է, որոշում կկայացնեն և կտրամադրեն այս կամ այն ծախսերի վրա, եթե կարիքը լինի, նաև կարծում են այս հաստատության վերազինման կամ արդիականացման համար։ Պարոն Մանեցյան, շատ է խոսում, որ տղաներից շատերը աշխատանք գտնելու խնդիր ունեն, հնարավոր է ԱԱՀ-ում կամ ֆեդերացիա, ֆուտբոլի ֆեդերացիայում աշխատանքի տեղավորել տղաներին։ Ուրեմն նոր որ շրջում էինք պարոն Մուրադյանի հետ, այդ հարցը էլի մենք խոսեցինք և ես մեծ սիրով ազգային անվտանգության ծառայությունում և ֆուտբոլի ֆեդերացիայում աշխատանքին կընդունենք ստեղ բուժում ստացած տղաներին և ինձ ասացին, որ հնարավոր է մենք մեր պահանջները ներկայացնենք, այսինքն ինչ հմտություններ են պետք այդ մարդկանց մեր մոտ աշխատելու համար և կնախապատրաստեն ուսումնական դա պետ պրոցեսը կանցնեն և կգան աշխատանքի, ես կարծում եմ այդ համագործակցությունը մեր մոտ կստացվի և այն զինվորները, սպաները, որոնք վիրավորում են ստացել իրենց ծառայությունը կատարելու ընթացքում, ամեն դեպքում իրենք իրենց ոգով սպաներ են և զինվորականներ են և կարծում եմ, որ աշխատանքը պաշտպանության նախարարությունում առողջական խնդիրներից որոշակի ելնելով չեն կարող շարունակել, բայց շարունակել ազգային անվտանգության ծառայությունում իրենց համար էլի շատ հետաքրքիր կլինի և ոգևորող, ես խոստանում եմ և պարտավորվում եմ առաջիկայում և մշտապես այդ պրոցեսը պահել հսկողության տակ և հնարավորինս ինչքան հնարավոր է ներգրավենք մեր տղաներին, մեր հերոսներին այդ աշխատանքներում, թե ֆուտբոլի ֆեդերացիայում, թե ազգային անվտանգության ծառայությունում։